Ամեն գիշեր երազներն իմ խև ինձ թևին առած մեր գյուղն են տանում։ Ուրիշ էլ ուր, ուրիշ ինչ կա էլ ավելի հարազատ։ Չէ՞ որ նրա գրկում են հիմքերը հին հայրենական իմ տան։ Այստեղից, այս ընթարցակ փողոցից է սկիզբ առնում գյուղն իմ հայրենի, իմ Արտիմետը։ Նա էլ երևի ինձպես կարոտած, ասեց որդու ճամփին երկար սպասած հարազատ մուրպես թևատարած ընթարաչ է դուրս գալիս։ Հարազատ փողոց, հարազատ տներ ու արագիլներ։ Դուք էլ ինձպես հարազատ բույնը չեք մոռանում, ուր էլ լինեք, տուն եք դառնում։ Իմ Արտիմետը Արմավիրի մարզում է, հենց Էջմիածնին կպած։ Ութե փորձեք ասենք հարագիտարանից որևէ տեղեկություն իմանալ իմ գյուղի մասին, իզուր ժամանակը կկորցնեք։ Այս բարեհունչ անունն ուղղակի հարագիտարանում չկա։ Ստացվում է, որ Արտիմետ անունով գյուղ չկա։ Դե իհարկե կա։ Ահա մի փոքրիկ պատմություն։ Սերո Խանզադյանի հայկական պատմություններում նշվում է գյուղի մասին։ Գյուղը ունի 1700 տարվա պատմություն, եղել է եկեղեցի պատկան հողեր։ Եկեղեցի պատկան հողերի կենտրոնը մի փոքր գյուղ Արտիմետ անունով, Արտիմետ արտերի մեյդանը, արտերի կենտրոնը։ Գիտենք, որ 1700 թվականներին, կոնկրետ տարեթիվն էլ չգիտենք, մոտ 300 շունչ այս գյուղից գերվել են եւ տեղափոխվել են Պարսկաստան։ ...1828 թվականին գյուղում արդեն կային 120-130 բնակիչներ, տեղաբնակներ։ Այնուհետև գյուղը համալրվել է գաղթականներով 1915 թվականի ջարդերից հետո, հատկապես Իգդիրից և Սուրմալուից, իսկ հետագայում Սովետունության տարիներին 1946-ին հատկապես Պարսկաստանից և Հայաստանի տարբեր շրջաններից։ Այսպես կամաց-կամաց մեր գյուղի բնակիչները շատացան։ Ամեն մեկն իր հետ իր հողից, իր նախնիներից ժառանգած ավանդույթները բերեց։ Ու ստեղծվեց մի հաշտ ու համերաշխ համայնք, լավ հարևանություն, մտերմություն, մի մեծ ընտանիք, որը տեղավորվեց 99 հեկտար բնակատեղիի վրա։ Թեև գյուղի տարածքը շատ ավելին է, 632 հեկտար։ Դե հասկանալի է, որ մնացածն արոտավայրեր են, դաշտեր։ Հողի պակաս չկա, ավելին, պարափողեր կան, որոնք սպասում են տիրոջ հոգացու ձեռքերին։ Ժամանակին այստեղ խաղողի հսկայական այգիներ էլ կային, որը կարելի է ասել մեր գյուղի պարզանքն էր, գյուղի կերակրողը, բայց կարճամիտ անդառնալի սխալ պետական քաղաքականության արդյունքում խաղողի այգիները հողին հավասարվեցին, թե մեզ խաղող պետք չէ, ծորին ու գարից անենք։ Գյուղն ու գյուղացին ուրիշ ինչ պիտի աներ, ենթարկվեց, բայց դե հոչ էր կարող պարապ մնալ, ավելի ճիշտ պարապող թողնել։ Սկսեց ձմերու, կարտոֆիլ, բանջարեղեն աճեցնել, ապրուստի միջոց հայթայթել։ Առաջին հայացքից կարող է տպավորություն ստեղծվել, թե մեր գյուղը կիսադատարկ է։ Ուր են մարդիկ, հոտներում չեն փակվել։ Միամիտ հարց եք տալիս, տարվա այս եղանակին ուրիշ էլ ուր պիտի լինի գյուղի մարդը։ Իհարկե իր հողում, իր արտում, իր դաշտում, չէ՞ որ գարուն է։ Կարտոֆիլի ցանքն է սկսվել, հսկայական տրակտորներն ու մեքենաներն են աշխատում, ասես քանոնով գծած ակոսներ բացում, մի կողմից պարարտանյութն են շեղ տալիս, մյուսով սերմացում պահ տալիս հողին, այսպես է իմ Արտիմետում։ Բարենպաստ եղանակներ գարնանացան կատարելու համար, մենք ամեն տարի գարնանացան բաղահաս կարտոֆիլ ենք ցանում մեր դաշտերում, Սևնացուն մենք գնում ենք Ախուրյանի շրջանից, այնտեղ սերմնաբույսներ կան, որոնք սերմը ներկրում են Հոլանդիայից, իրենց ստացած առաջի տարվա բերքը մենք բերում ցանում ենք։ Ամեն տարի համարյա մի 25-ից 30 հեկտար վաղահաս կարտոֆիլ ենք ցանում, կոնկրետ այս հողատարածքը 22 հեկտար է։ Ցանում ենք վաղահաս Իմպալա սորտի կարտոֆիլ, որը մեր պայմաններում Արատյան դաշտում շատ լավ բերք է տալի եւ որակն է լավ։
մեր հողերը ջրվում է, հա, հողի գլխին կա արտեզյան հոր, հա, եւ երբ ջուրը պետք է, մենք ջրի կարիք չունենք, նորմալ ջրվում են մեր հողերը, դրա համար էլ նորմալ պետք է ստանում։ Ճաշարանքն իհարկե շատ է, բայց դե հողն էլ աշխատող ձեռքեր է սիրում, քրտինք, ափերի մեջ կոշտուկներ։ Սա որ եղավ, հողն ապերախ չէ, կփոխադուցի, մոռացնել կտա հոգնածությունն էլ ճարչարանքն է։ Մեր գյուղում, ահա, հենց այստեղ, 1 հեկտարից 35 տոննա կարտոֆիլ են ստանում։ Ճիշտ է, մի քիչ հողագործությունը դժվար աշխատանք է, բայց կոհենք մեր աշխատանքից, որտեվ արդյունքը տեսնում ենք էլ։ Քիչերում մի քանի օրից ձմերուկի դաշտում կսկսվի աշխորժությունը, հետո լոլիկ, սամբուկ, պղպեղ։ Հիմնական խնդիրը բերքի իրացման խնդիրն է, որ մենք արտադրելով բերքը չգիտենք։ Օրինակ մենք այսօր տեսակ ներկայացած ցանկեր կատարում կարտոֆիլի, բայց մենք հույս չունենք, որ դա իրացվելու է։ Նույն ձևի նաև մնացած, ասենք, գյուղացիները մեծ մասը, որ հիաստափվել են այսօր բերքի արտադրությունից, հիմնականում իրացման խնդիրն է։ Գյուղմթերքի իրացումն այսօր ցավոք խնդիր է ոչ միայն իմ արտիմետի համար։ Խնդրեմ, վառ օրինակ։ Ավելի քան 3 տոննա խոշոր առողջ բողք ուղղակի ոչ մեկին պետք չէ։ Մարդը չարչարվել է, աճեցրել, մշակել, ջրել ու սրտնեղում են, թե որոշ մարդիկ առաջարկել են կիլոգրամը 5 դրամով վերցնել։ Եվ սա այն դեպքում, երբ շուկաներում 1 կիլոգրամ բողքն արժե առնվազն 200 դրամ։ Իմ արտիմետցին էլ վիրավորվել չի տվել, պարզ է, նվաստացուցիչ է։ Բայց կարևորն այն է, որ նույն բողքի տերը ձեռքերը ծալած չի նստի։ Ահա իր ջերմոցում կռացած աշխատում է, ու ոչ միայն նա, այլ իր ողջ ընտանիքը։ Ու վարամսից այդ ծերմը կցում ենք այդ հողի մեջ, ծոգակների մեջ։ Ծլմա, տաքություն ենք տալիս։ Հետո համենք լայնացում ենք կատարում, բույսերի լայնացում ենք կատարում։ Բույսը մեծացել է, հիմա շատ է մեծացել, այս ցրտերը որ եղան, ուշացրեցինք մի քիչ դնելը։ Հիմա այդ ատակությունն ընկելա, արդեն տանում են, երեխեքը ջերմոցն են, երկու հարսս, երկու տղես, ես ու ամուսինս էս տեղ ենք, թորնիկներիս կեսին հետներն են տարել, կեսը վերևը իրանց համար նստած մուլտիկ են նայում։ Մենք էլ մեր համար աշխատում ենք, որ հնարավորություն ստեղծենք, միշտ տղուս համար տուն կառուցենք, ունեմ 3 տղա։ Այն մեկը փարք ասու, արդեն ունի իր անկյունը, դե փոքրին կպահենք մեր մոտ, ոնցպես, ոնց որ մեր հայ ընտանիքներում է այտենց կատարվում։ 3 հարս ունեմ, 3-ն էլ մեկը մեկից լավ, 9 թորնիկ ունեմ, փարք ասու, հիմա 5 հատ անչափահաս երեխա ունեմ իմ տան մեջ, ամենամեծը 11 տարեկան է, ամենափոքրը 3 տարեկան է։ Այսպես է, գյուղում կնոջ վրա մեծ պարտականություններ են դրված, տուն, ընտանիք, երեխա, լվազ, կարթուկ ու հետն էլ հող։ Պիտի հասցնես, ժամանակը չկորցնես։ Հա, հասցնում ենք, մշակում ենք ջերմոցներ, 1000 մետր հողամասա, տունն էլ հետ 1500 մետր, լրիվ մշակում ենք, ջերմոցներ ենք դնում, բադրջան ենք անում, բիբար ենք անում։ Լավ է, շատ լավ օգտվում ենք, լավ է, տնտեսությունը լավ, ջուրը լավ, լավ օգտվում ենք։ Գյուղացին պետք է հող մշակի, առանց հողը չես կարա, որ գյուղում ես ապրում, պետք է հող մշակես։ Իմ արտիմետում ջերմոցներ շատերն ունեն, մի մասը ելակ է աճեցնում, մյուսը բանջարեղեն, կանաչի, մայրակրկիտ, աշխատատար ու հոգնեցնող գործ է։ Տիկին նրան վարունգ աճեցնելու մեջ շատ է վարպետացել։ Նախ փոքրիկ տոպրակների մեջ հողն է լցնում, ջրում ու վարունգի սածիլ զգուշորեն տեղադրում։ Դե պատկերացրեք, թե այս նույն գործողությունը քանի անգամ պիտի կրկնի, որպեսզի այս հսկայական ջերմոցն ամբողջությամբ սածիլը պատվի։ Կատակ բան է։ Ամբողջ օրը ջերմոցի մեջը պեչեքն ենք մաքրում, բուժում ենք անում, դա դժվար չի։ Հունվարին ենք ցանել պամիդորը, վարունգը։ Հեսա այս երկուրը կդնենք ջերմոցները։ Դե մեկը պամիդոր ենք դնում, մեկը վարունգ ենք դնում, ստեղ բիբար թաղար ենք դնում։ Հետո
Simetir cu tare în lava hele. Ne stare vont scăli ce îmi carasem. Pe țări cu tare pe amidurnel, varumnel. O cinci. Deci ce te școhăm? Dar nu-i piric tal, se încale, se încă, ce încă cainem. Țahum, șucan. Piric tal, se capra, țahum, ne rimim, cale, se încă, ce încă asta ne vor cainic, țahic. Esi, hamema. Așună țaneți în cananciin, vor să mere țahic. Ene lav ce lav, ceața, da, n-areți ce încă țahic. Nor țațkerin că minor cananciera vor hanec țahic, nor tere varung tenic. Մարդիկ օրնի բուն քրտնաջան աշխատում են, հողի հետ են այն հույսով, որ լավ բերք կստանան, կվաճառեն, կապրեն, այսպես է։ Մարդուն կերակրողը ամենից առաջ հույսն է, եւ ամենակարևորը, թեև ողջ արմավիրի մարզում որոքման ջերի մեծ խնդիր կա, ի մարտի մետում այդ խնդիրն ուղղակի բացակայում է։ Գյուղը հիմնականում ունեցել է որոքման ջերի մեծ խնդիր, բայց 96 թվականից հետո ներդրումների հաշվին կարելի ասել 100%-ով լուծվել է որոքման ջրի խնդիրը։ Այսօր ազատ կարող ենք ասել, որ գյուղացին, մեր համագյուղացիները բոլոր հողակտորներում կարող են զբաղվել բանջարբուստանային կուլտուրաների արտադրությամբ, որը խնդիր չի առաջանում որոքման ջրի պատճառով։ Հենց հիմա գյուղում ես մի հորադանցք եմ բացում, Հրվածորի վերականգնման աշխատանքները այդում, դա արդեն անցած տարի խողովակաշարով հասցրել ենք չայլաղներ, հա, իսկ տարվա սկզբին Վաղաշապատի Ջոյի տնօրինությունը մեզ տրամադրում է, կարելի ասել, անսահմանափակ ցելափաչերից, որպեսզի կարողանանք հենց առաջին հերթին այդ հատվածը ապահովենք մարդկանց և Ես մի քանի տարի է բավականին հաջողությամբ լուծում ենք այդ հարցերը, մտածում եմ, որ այս տարի ավելի ևս նպատակային կծառայի, որտեղ անձրևային եղանակ են հայտարարում։ Դա կօգնի մեզ հավարանից ու որոքման ցանցում ջուր ունենալը։ Խմելու ջրի մեծ խնդիր, սակայն 11-12 թվականներին 100%-ով լուծվեց այդ հարցը եւ այսօր մենք 24 ժամյա ինքնուրույն ջուր ունենք ամբողջ գյուղում։ 300-ից ավել ջրաչափեր տեղադրած, մարդիկ 24 ժամ ջուր ունեն։ Այնպես որ գյուղը շնչում է, գյուղը ապրում է։ Իհարկե ապրում է, ապրում ու ապրեցնում։ Մարդիկ իրենց կյանքով են ապրում, երեխաներին մեծացնում, ամուսնացնում։ Օրինակ անցած տարի մեր գյուղում 12 նոր ընտանիք ստեղծվեց եւ 24 նոր մարդ լույս աշխարհ եկավ։ Եվ արտիմետի բնակիչների թիվն այսօր արդեն 2150 է։ Բոլորն էլ լավ մարդիկ են, բոլորն էլ իրենց բանն ու գործն ունեն նաեւ նախասիրություններ։ Այ օրինակ մեր հարևանը աղավնիներ է շատ սիրում։ Ճիշտ է, սա իր հիմնական զբաղմունքը չէ, բայց դե մարդը իր կյանքն առանց սրանց չի պատկերացնում։ Շատ լավ է, պատենական ասեմ։ Մեր բակում պատենական ասեմ։ Ձեր բակում։ Ես ինչ ծամել եմ աղավնին եղել է։ Մեծ քան ոչ։ Ձեր ժամանակ հայրս ա զբաղվել էր, հետո ես։ Ձեր երեխաները կզբաղվեն, հետո ձեր գործը կշարունակեն։ Չէ։ Դե սեր չունեմ։ Դե աղավնին ինչ ա ասցես։ Ճիշտ է ասած, այս էակներն իրոք հանգստություն, անդարտություն է պարգևում։ Քո ապի մեջ սրանց կերակրելն արդեն իսկ հաջողք է։ Մի պահ մոռանում ես ամեն մի հոգս, մեծ թե փոքր։ Իսկ սրանց ճախրանքն ասես լույսի մի շող լինի երկնքում, մի ճառագայթ, որով լուսավորվում ու խաղաղություն է սփռվում իմ արտի մետի վրա։ Սրանցից շատերն են հանգրվանում մեր գյուղի սրբության սրբոց Սուրբ Աստվածածնի գմբեթին։ Եկեղեցու կառուցման տարեթիվը հայտնի է 1876։
Ճիշտ է, այն ժամանակ հողաշեն էր ու չափերով էլ փոքր, բայց ծառայել է հավատավոր ժողովրդին մինչև այն պահը, երբ սկսվեցին համատարած հալածանքները հավատքի ու եկեղեցու դեմ։ Մեր եկեղեցին էլ կոլխոզի պահեստի վերածվեց ու հավանաբար դեռ երկար այսպես կմնար։ 1976 թվականին այս գյուղի բնակիչ Աբարանից եկած վերաբնակեցված Գարսևան Գևորքյան իր անձնական նախաձեռնությամբ, իր ուժերով, իր ընտանիքով, իր 5 տղաների հետ միասին, չնայած տարբեր արտաքին եւ ներքին արգելքներին, որ դե հասկանալի 1976-ին դեռևս սովետների տարիներ էին, երեխաներին դպրոցից հեռացնել, իրեն ազգային անվտանգությունը մեկուսացնում է, վախացնում են, որ նման բան չանի, բայց նա օրնի բուն գիշերը ցերեկ դարձրած ցերեկը գիշեր, ուրեմն քանդում են հողաշեն եկեղեցին, քանի որ նաև վթարային է եղել, եւ հիմնովին կառուցում է այս պատկերով եկեղեցին ի վայելում մեր ժողովրդի եւ մեր համագյուղացիների։ Եկեղեցու բակն էլ յուրատեսակ սրբավայր է, խաչքար եղեռնի զոհերի հիշատակին։ Սողոմոն Թեյլերյանի պատվին դրված հուշաքար, կիրակի օրերին պատարագ է մատուցվում, մկրտության, պսակադրության արարողություններ են լինում։ Կան նաև առանցին աղոթքի օրեր։ Մի խոսքով իմ արդի մեծին իր հոգին մաքրելու, խիղճը հանգստացնելու տաճարն ունի։ Իր գիտության տաճարն էլ ունի, Արծվաշենում զոհված մեր համագյուղացի Ժորա Հակոբյանի անունը կրող միջնակարգը։ 2004-ին այն հիմնովին վերանորոգվեց, ջեռուցվում է, իսկ անցած տարի կրթօջախը մի նոր մասնաշենքով էլ հարստացավ։ Եվ դպրոց հաճախող 230 աշակերտներն այսօր մի հերթով են անցկացնում պարապմունքները։ Ի դեպ, նոր մասնաշենքի կառուցման համար մեր դպրոցն իրիս քնայած միջոցներից 25 միլիոն դրամ հատկացրեց։ Բացառիկ երևույթ, որի համար էլ մեր դպրոցի տնօրենն անցած տարի ճանաչվեց Արմավիրի մարզի լավագույն տնօրեն։ Կրթօջախի հարևանությամբ երկրորդ աշխարհամարտից չվերադարձած 36 զոհերի հիշատակին կառուցված հուշարձանն է։ Սա էլ մեր համայնքն իր ուժերով ու միջոցներով կառուցեց։ Ցավոք, այսքանով չսահմանափակվեցին պատերազմի զոհերը։ Աֆղանական պատերազմ մեկնած 5-ից մեկը չվերադարձավ, արցախյան ազատամարտից 2-ը։ Երկրորդի Կարեն Մնացականյանի անունով էլ մեր մանկապարտեզն անվանակոչեցինք։ Գյուղում մարզական հրապարակի, մարզադահլիճի պակասը կա, նույնիսկ դպրոցը մարզադահլիճ չունի։ Բայց կարողանում ենք մեր փոքրիկ ակումբում գյուղապետարանի դահլիճում տակացվումը կազմակերպել նարդու շախմատի առաջնություն, ժողովուրդը հավաքում են, զբաղվում են, հետ են կարողանում անել։ Առայժմ նույն այս ակումբում են անցկացվում նաև Պարի խմբի պարապմունքները։ Ասում եմ առայժմ, որովհետև վստահ եմ, որ մոտ ապագայում մեր արտիմեցի փոքրիկներին լավ նվեր կմատուցվի։ Համենայնդեպս գյուղապետարանի մտահոգությունն ու գումարներ հայթայթելու միտումը կա։ Մեր գյուղում մոտ 15 անվանական փողոց կա, որոնք Կոմիտասի, Չարենցի, Ռաֆու, Հերացու, Շիրազի եւ մեր մյուս մեծերի անուններն են կրում։ Գայի փողոցում է ապրում մեր գյուղի ամենատարեսներից մեկը, ես թեր տատը, ով Միրզախանյան տոհմից ծերված իր մեծ ընտանիքով 9 հոգով 1946-ին Սպահանի Դովլաթաբադ գյուղից Հայաստան եկավ։ Այդ տարին ապրինք, երկրորդ տարին ավելի լավ էր, աշխատող ձեռնունք, աշխատեցին, հատը ստեղծին, կամաց լավացանք։ Եկավ հասակ 49 թվի, ունսի 14-ին, տարի Խաթունարխի կայարանը, դնոնք ինչ, հուշողովորդ չկան, մենք էլ ինչ գիտենք մենակ, մենք, ամբողջ երկիրը Խաթունարխի կայարան,
մեկնից քարեին է տալի, գլխին մեկը հողն է տալի, գլխին մեկը թավալում է մեկ։ Այ մարդ, ի՞նչ խաբար է, ի՞նչ են արի, ստունք էլ են թաշնագելի։ Ժամի վեցին արդեն վագոնները դասավորեցին ու ճամփայելանում, տարան, դենց։ Քանի տարի մնացիք ընդեղ տակ։ Մենք 40 թվին, 49 թվին որ գնացել ենք, 55 թվի 10-ին եկել ենք, 55 թվի 10, ապրիլի 10-ին եկել ենք։ Ճակատագրեր, հայի ճակատագրեր, որոնք միաժամանակ և նման են և շատ տարբեր։ Մեր գյուղի բնակիչների ճակատագիրն էլ այս ու այն կողմից մեկտեղ հավաքվելը, կառուցելը, ստեղծելն ու աշխատելն է։ Թեկուզ իր համար կառուցվող մի տունն էլ մեծ հաշվով գյուղի համար է։ Մի ծառտ ընկելն էլ գյուղի, համայնքի համար, իմ արդի մետի։ Սյուներին իրենց բույնը դրած արագիլներն էլ իմ գյուղի բնակիչներն են, որոնք այս էլ քանի տարի այստեղ են ծմերում, իրենց տունը չեն լքում։ Սա է իմ գյուղը, իմ արդի մետը, կանգուն, հպարտ, ազնիվ ու անսահման աշխատասեր։ Իր կյանքում շատ բան տեսած, շատ դժվարություններ, անարդարություններ տեսած ու հաղթահարած, իր տեսածով ու ապրածով էլ ավելի իմաստնացած եսթեր տատին նորից լսենք, ու ինչպես ինքն է ասում, ականջներիս օղանենք։ Հայ, ուժը աշխատող ձեռք, եթե հայի աշխատող ձեռքը լավ չէ, լավ, էլ իրուշների պես հայը չի կրասը տրվի։ Կամ պիտի աշխատի, կամ եգեղեցի սարքի, կամ մի բան անի, մի բարապ չմնա, հայի ուժը մետ է։